Համազր է, դետ ինչ են արե հորը սարև։ Հա ինչ ես ծիծաղըմ արա, Վարսավիրին ասեցի շոք համիատ լետնի պրիչոսկա արա, տակ երը կտրեց հոսան կնանջատեց։ Բակա Սիրգոն է վիրևը մի քիչ մկրատով թիթևցրել էր։ Այ ես իմ աղբեր ներվայնաց այդ մոմենտին, սաղ Վարսավիրանոցը փշրեցի վրդվեր անարի դյուսեկա։ Տղեկի հետ պայմանավորվել եմ, որ այդ Վարսավիրը տուն քինալիս լի, բայց ես դի առաջին քշերը բռնենք, ժեշտի մկրատով մազերը այլանդակ եմ գոնե սիրտս մի քիչ հովանա։